Իմ ֆինանսների շրջագայություն 2014 նախագիծն արդեն Գյումրիում է։ Նշենք, որ հոկտեմբերի 1-ից 31-ը Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի կողմից կազմակերպվող Իմ ֆինանսների միամսյակ ծրագրի շրջանակներում իրականացվում են ֆինանսական ոլորտի բոլոր կառույցներին ներգրավող միջոցառումներ։ Հայաստանի ֆինանսական հատվածում գործող բոլոր կառույցները ներգրաված են Իմ ֆինանսների շրջագայությանը։ Կազմակերպության և տրամադրվող ծառայությունների վերաբերյալ տեղեկատվական նյութեր տարածելու և հաջախորդների հետ անմիջականորեն հաղորդակցվելու նպատակով։ Մասնակցությունն անվճար է։ Ծրագրով նախատեսված են այցելություններ Հայաստանի բոլոր մարզկենտրոններ և լրացուցիչ 5 քաղաք։ Այս նախագիծը ֆինանսավորվել է KfW-ի և Գերմանական կառավարության կողմից։ Այն կենտրոնական բանկին աջակցելու նպատակով է կազմակերպվել, որպեսզի բնակչությունը և ֆինանսական կառույցները կարողանան ունենալ ուղիղ կապ և ստանան բոլոր իրենց հարցերի պատասխանները, իսկ ֆինանսական կառույցները կունենան իրենց հնարավորությունները ներկայացնել բոլոր իրենց ապրանքները և պայմանները։